ես ամուսնացա, ինձ թակեց, տակից դոշակը հանում էր, տակից վերմակը հանում էր։ Երեխել էր չեր ուզում ինձ տենար, չեմ սիրում ես, որ ինքը ինձ չի հարգում, չի սիրում ինձ։ Գնում ա գալիս ան ասում ա դու իմ մաման չես։ Զանգել են ասել են քո կիսրը ուշա ձանոցում շիշա հավաքում, շիշո բերանը խմում ա։ Կնի կարմատ ես, ես ես կամ խմում։ Ցցամ, ռազի քեզ բրախի դուրը բացա բրախ ռադդ քաշի գնա։ Խմողը ես չեմ նա, խմողը։ Խմողը դու ես եղել։ Նա մանեկո արել։ Մանեկո եղել, հա մանեկո է եղել։ Մանեկո ասել։ Ինքն ա մեղավոր եղել։ Հնի հաշվին դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։